Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Եվրոպական խորհրդարանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ի հեճուկս բոլոր պատերազմների, բարդությունների, ճգնաժամերի ես Եվրոպական խորհրդարան եմ եկել հետևյալ հիմնական ուղերձով. Մեր տարածաշրջանը, Հարավային Կովկասը ունի խաղաղության կարիք, այսինքն մի վիճակի կարիք, երբ տարածաշրջանի բոլոր երկրները ապրում են բաց սահմաններով, տնտեսական, քաղաքական, մշակութային ակտիվ կապերով կապված, բոլոր հարցերը դիվանագիտական եղանակով և երկխոսությամբ լուծելու փորձ և ավանդույթ կուտակած։ Հատուկ ուզում եմ ընդգծել, խաղաղության մասին մեր պատկերացումները որևէ կերպ չենք հակադրում մեր տարածաշրջանի շահերին, որովհետև մեր երկիրը խաղաղ կարող է լինել, եթե խաղաղ է տարածաշրջանը։ Եվ խաղաղության կառուցմանն աջակցելը համարում եմ իմ հիմնական քաղաքական հանձնառությունը։ Նման հանձնառություն ստանձնելը հեշտ չէ, հաշվի առնելով Ադրբեջանի հետ երկարատև հակամարտությունը, բազմաթիվ զոհերի, անհետ կորածների, գերիների, տառապանքների և հուսահատությունների հանգամանքը։ Բայց արդյոք խաղաղությունը հնարավոր է, և եթե այո, ինչպես։ Հոկտեմբերի սկզբին Եվրոպական քաղաքական համայնքի Գրանադայի գագաթաժողովից առաջ մենք խաղաղության գործընթացում ճեղքում արձանագրելու լրջագույն հնարավորություն ունեինք, բայց Ադրբեջանի նախագահը ցավոք հրաժարվեց գալ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին և Եվրամիության խորհրդի նախագահի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի և ինձ հետ ընդունել համատեղ հայտարարություն, որը պիտի արտահայտեր Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և հարաբերությունների հաստատման սկզբունքները։ Այդ սկզբունքներն ու բովանդակությունը ամենևին էլ Գրանադայում չէին ձևավորվել և 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած Քառակողմ հանդիպման արդյունքներով էին ձևավորվել, որին մասնակցում էր Ֆրանսիայի նախագահը, Եվրամիության խորհրդի նախագահը, Ադրբեջանի նախագահը և ես։ Այդ սկզբունքները կոնկրետացվեցին 2023 թվականին Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ բրյուսելյան հանդիպումների ընթացքում, և այդ սկզբունքների մասին կան հրապարակային հայտարարություններ։ Սկզբունքներից առաջինը Գրանադայի քառակողմ հայտարարության մեջ արտահայտված է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Նրանք, այսինքն Ֆրանսիայի նախագահը, Եվրամիության խորհրդի նախագահը, Գերմանիայի կանցլերը և ես հավատարիմ են մնում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված բոլոր ջանքերին, հիմնված միմյած ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության, Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր փոխադարձ ճանաչման վրա, ինչպես նշված է նախագահ Միշելի 2023 թվականի մայիսի 14-ի և հուլիսի 15-ի հայտարարություններում։ Նրանք կոչ են արել խստորեն պահպանել ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքները, մեջբերման ավարտ։ Այս նույն սկզբունքը սույն թվականի մայիսի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ տեղի ունեցող երկկողմ հանդիպման արդյունքներով Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարության մեջ արտահայտված է այսպես. Մեջբերում եմ. Առաջնորդները, խոսքը իմ և Ադրբեջանի նախագահի մասին է, հաստատեցին իրենց աներկբա հանձնառությունը 1991 թվականի Ալմատիի հռչակագրին և համապատասխանաբար Հայաստանի
29840 կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 կիլոմետր տարածքային ամբողջականությանը մեջբերման ավարտ։ Նույն սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ իմ մասնակցությամբ տեղի ունեցած Եռակողմ հանդիպման արդյունքներով Շարլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է այսպես. Մեջբերում եմ. Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդները եւս մեկ անգամ լիարժեք կերպով վերահաստատեցին իրենց հարգանքը մյուս երկրի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ հիմնված այն ըմբռնման վրա, որ Հայաստանի տարածքը 29800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86600 քառակուսի կիլոմետր։ Մեջբերման ավարտ։ Հարգելի ներկաներ, այնինչ լրացուցիչ պետք է իմանաք այս առիթով հետևյալն է. Այս պայմանավորվածություններից հետո ես մի քանի անգամ հրապարակային վերահաստատել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, բայց Ադրբեջանի նախագահը նման հայտարարություն չի արել։ Վերջերս նա հայտարարել է, թե ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց 29800-ը չի հիշատակել, ինչը որոշ վերլուծաբանների մոտ մտավախություն եւ հիմք է առաջացնում, թե նա հատուկ երկիմաստություններ է թողում Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ առաջ քաշելու համար։ Տարածքային ամբողջականությունը կոնկրետ թվերով ճանաչելու պայմանավորվածությունը հենց դրա համար է ձեռք բերվել, որ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելիս երկիմաստություններ թույլ չտան, ասենք օրինակ ասելով, թե տվյալ երկրի տարածքի մի մասը իրականում իրեն չի պատկանում։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման հաջորդ սկզբունքը Գրանադայի հայտարարության մեջ արտահայտված է հետեւյալ կերպ։ Մեջբերում եմ. Նրանք ընդգծել են սահմանների սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով կողմերին տրամադրված ԽՍՀՄ գլխավոր շտաբի վերջին քարտեզների վրա, որոնք պետք է նաև հիմք հանդիսանան ուժերի հետ քաշման, խաղաղության պայմանագիրը վերջնական տեսքի բերելու և հումանիտար բոլոր խնդիրների լուծման համար։ Մեջբերման ավարտ։ Այս սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ իմ մասնակցությամբ տեղի ունեցած Եռակողմ հանդիպման արդյունքներով Շարլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է այսպես. Մեջբերում եմ. Երկու առաջնորդները վերահաստատել են աներկբան նվիրվածությունը 1991 թվականի Ալմատիի հռչակագրին որպես սահմանների դելիմիտացիայի քաղաքական շրջանակ։ Մեջբերման ավարտ։ Այս նույն սկզբունքը 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակող հանդիպման արդյունքներով արձանագրվել է հետևյալ կերպ։ Մեջբերում եմ. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմատիի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքի համար։ Մեջբերման ավարտ։ Այս սկզբունքի մասին պետք է իմանաք հետևյալ լրացուցիչ տեղեկատվությունը. Ալմատիի հռչակագիրը ստորագրվել է խորհրդային միության 12 հանրապետությունների կողմից 1991 թվականի դեկտեմբերի 21-ին։ Այդ հռչակագիրը քննարկվող հարցի համատեքստում արել է երկու կարևոր հետևյալ արձանագրումները։ Առաջին, խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ։ Երկրորդ, հանրապետությունները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, գոյություն ունեցող, այսինքն վարչական սահմանների անխախտելիությունը և հետևաբար խորհրդային միության հանրապետությունների միջև գոյություն ունեցած վարչական սահմանները դառնում են պետական սահմաններ։
Ադրբեջանը հայտարարում է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահման չկա, ինչը հակասում է Ալմատի հռչակագրին եւ վերնշված պայմանավորվածություններին։ Ադրբեջանը նաեւ երկիմաստություններ է պահում խորհրդային միության վերջին քարտեզները որպես դելիմիտացիայի հիմք ընդունելու հարցում, ինչը նույնպես որոշ փորձագետների հիմք է տալիս ենթադրելու, թե Ադրբեջանը Հայաստանի դեմ տարածքային պահանջներ ներկայացնելու և նոր ռազմական ագրեսիա նախաձեռնելու հիմքեր է ստեղծում։